Das hat wir hier Hosatzel in Kaschar King Tabel. Այսինքն Panov. Ինչ եք տվել? Խոսացել են կոֆե, բամբաներ կաով։ Ես թուտերնա որ եկել ես այս լավ միջավայրը։ Հա։ Եկել եմ։ Շաքուտերաչ։ Ինտերնա։ Դու ես լավ միջավայրը, ո՞նց ես ասում մարդասպանին։ Դու ես անգրագետ հիմա։ Ես անգրագետ հիմա չեմ։ Հանգստացեք, հանգստացեք, հանգստացեք։ Մի հատ շշկելնի եմ։ Հա, կշշկելեմ։ Հա, փսնենք հետ, փսնենք հետ։ Փսնենք։ Մի հատ նստեք ձեր տեղը, հա։ Երկու հատ միլիցիա պետք է ստեղ կաղնի։ Չէ։ Խնդրում եմ, Տաթև։ Հիստերիա, ես քեզ 6 տարի ան մերել եմ։ 6 տարի ան։ Քեզ կարող ես։ Իմ տղիսկինը ասեք թող լռի։ Ես ասեմ, որը սուտա թող ինքը։ Որնա լռող լիներ, ինձ թվում է տանը կլռեր, որ դու ասեիք դա։ Տանը կլռեր։ Ո՞վ է Սամոն, Տաթև։ Սանորվա ամուսինա։ Գուցե ինչ որ մի ուրիշ դեպք է եղել, որ մաման չգիտի։ Ինչո՞ւ ասել, որ ես տեղյակ եմ մարդասպան եմ։ Սպանել է։ Ես տեղյակ չեմ, չգիտի։ Հետո այ մաթե։ Ես չգիտեմ։ Որ գիտեն արդ տրանսպորտով բավարարել են։ Տաթևաս այս ինչ հավերա, քո գործը չի։ Վերջը որ շատ ասում վալոդի հավելնա։ Տաթև ոս ես տակից դու զգալ, քո բանը չի, դու քնի։ Պապարը դղել չի դե։ Հանգստացեք։ Մի հատ նստեք ձեր միա։ Հանգստացեք։ Խոժան լծնի։ Լեկտի։ Լեկտի չեմ։ Լեկտի ես մի բան եմ բետար էտ պարձանդա։ Հեմ ել ասնեմ գալիս եմ եղան պարի։ Ես իմ թորսա թիկնապահ ունեմ։ Գալիս աստեղ կիսաբած լուսամուտ իր անգերոչ հետ նոյեմբերյան է միլություն բիզայա։ Լավ եմ անում, լավ եմ անում։ Ծավ Պոստիկյանը նոյեմբերյանից է։ Ձեր ի՞նչն է։ Ընկերս է։ Հա։ Ասման մի հատ թեկնապա։ Ես չեմ փոխում։ Երևան ունեմ։ Ասեմ Երևան, Երևան չի։ Մենք էլ ո՞։ Մի հատ Երևան ունեմ, մի հատ Այրում ունեմ։ Մի հատ էլ նոյեմբերյան ունեմ, հա տալավերդի։ Այդ ընկերներն դուք թեկնապա չեն ընկերներն եք։ Մենակ իրանը չի ասել։ Ում եք եկեն ջիջիլ քծում։ Իրան, հենց իրան, հենց իրան։ Հենց իրան։ Ենա ես եկել եմ որ հիմի քեզ մերկացնեմ։ Քո արարքներն ասեմ։ Իմ արարքները ոչ մի բան չես կար ասել։ Ասնեմ պետի գամ։ Քեզ կար ասես։ Ասնեմ պետի գամ էլեքտրոն տանեմ։ Մի շատ պահեմ դերեմ։ Շատ եմ։ Տաթևի, Տաթևի դուք ի՞նչ եք։ Մեզանից ի՞նչ եք ուզում։ Ձեր կեսուրին մի կողմ եմ թողնում։ Մեզանից ի՞նչ եք ուզում։ Ես ձեզանից ոչ մի բան, օգնություն։ Մենակ օգնեք ինձ։ Առաջին ամուսնուց ինչի եք բաժանվել։ Առաջին ամուսնուց ես բաժանվել եմ իմ տեխոր պատճառով, որը շատ ուտելու պատճառով։ Բացարձակապես ծուտ է։ Ծուտ։ Չի։ Կեսրը դու կեսրը տան դարի ձեկել են տեղել հարևանի տղեն ծոցի տան։ Հարևանի տղեն պատճառով չի։ Որ հարբում է հարբած վիճակում ի՞նչ է անում։ Աղիթելած վախտ եմ ես խմում։ Ոտները ծուլանեմ։ Աստան թրջումա դիվանին, դիվանի թրջումա տրավացին։ Ծախ, ծախ, ծախ։ Հլա դեն է գնա, հլա դեն է գնա, դեղը տեն չկա կյալպսն գոտ։ Երջանիկ չեմ։ Բա ինչ է ձեզ պետք երջանիկ լինելու համար, կարող եք ինձ պատասխանել։ Նորմալ տղամարդ է պետք, որ երջանիկ։ Էլի տղամարդ։ Խմմա ու բաժակի տակը պատում ու ուխ։